Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթերում մեդալի հակառակ կողմը հաղորդաշարն է, հերթական հաղորդմամբ, եւ այս անգամ եւս մենք փորձելու ենք վերլուծել կառավարության որոշումները, թե ինչպիսի ազդեցություն են ունենում նրանք մեր կյանքի վրա։ Եվ այսպես ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին, քաղաքագետ, քաղաքագիտության տեխնացու Էմիլ Օրդուխանյան, Հայ կառուցողական կուսակցության հիմնադիր նախագահ Անդրեաս Ղուկասյան, Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյան եւ վերլուծաբան Հայկ Փայտյան, որն էլ անցեկացնում կառավարության որոշումների մոնիտորինգը։ Խոսքը փոխանցում եմ քեզ Հայկ, խնդրում եմ ներկայացրու ինչ ես ընտրել այս հաղորդման համար կառավարության որոշումներից։ Բարև ձեզ։ Շնորհակալություն պարոն Հարությունյան։ Այսօր մեր օրակարգում ես առանձնացրել եմ երկու խնդիր քննարկելու համար, սկսենք առաջինից։ Եվ այսպես այս թվականի, սույն թվականի ապրիլի 30-ին կառավարության նիստի հերթական նիստի ժամանակ հերթական նիստը, այսպես ասենք, սկսվեց առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի կողմից կորոնավիրուսով պայմանավորված հանրապետությունում իրավիճակի ներկայացմամբ։ Եվ Թորոսյանը ներկայացրեց, որ այդ օրվա դրությամբ հանրապետությունում գրանցվել էր, այսպես ասենք, բացասական իմաստով ռեկորդային վարակակիրների թիվ 134 վարակակիր էր գրանցվել, թեպետ ասեմ, որ երեկվա դրությամբ մենք այդ ռեկորդը կարծես թե գերազանցել ենք, արդեն կար 163 վարակակիր, եւ այս ամեն ինչով էր հետաքրքիր, որ այս ամենը քննարկվում եւ ներկայացվում էր այն ամենի ֆոնին, որ կառավարությունը որոշում էր, քննարկում էր արտակարգ դրության իրավիճակի, այսպես ասենք, արտակարգ դրության պայմանավորված խստացումների մեղմացման հարցը։ Եվ վարչապետը այս կառավարության որոշումը, իրենց որոշումը արդարացնելու տեսանկյունից, ներկայացնելու տեսանկյունից հիմնավորեց, որ այ օրինակ աշխարհի գրեթե բոլոր երկրներում կարծես թե այս տենդենսը նկատվում է, որ տնտեսական սահմանափակումները հանվում են։ Սա իհարկե ճիշտ է, պարոն Փաշինյանի այս նկատառումը ճիշտ է, բայց ոչ ամբողջական, որովհետև աշխարհի գրեթե, այսպես ասենք, հիմնական երկրներում, որտեղ որ տնտեսական սահմանափակումները հանվում են, գրանցվում է վարակակիրների թվի աննախադեպ նվազում։ Սակայն բոլորովին հակառակ պատկերն է մեր հանրապետությունում, երբ որ սահմանափակումների հանման ֆոնին իրավիճակը, առողջապահական իրավիճակը կարծես թե դուրս է գալիս վերահսկողությունից, եւ այդ մասին եւ կառավարության նիստի ժամանակ ապրիլի 30-ին եւ դրանից հետո իր ունեցած հարցազրույցներում, ասուլիսներում, ճեպազրույցներում հաստատում է առողջապահության նախարարը եւ անգամ այսպես վատթարագույն անալիզների դեպքում, այսպես սցենարի դեպքում նշում է, որ հանրապետությունում վարակակիրների թիվը կարող է անցնել մի քանի 100,000-ը, բնականաբար նշում է նաև, որ առողջապահական համակարգը ի վիճակի չի լինելու, այսպես ասենք, վերահսկել եւ անսիմպտոմ հիվանդներին ուղարկել իրենց տները ինքնամեկուսանանալու։ Հիմա ռիսկը հարցի հետ կապված իմ գնահատմամբ ռիսկը կայանում է, ռիսկը հետեւյալն է, որ արդյոք տնտեսական իրավիճակի բարելավման կամ տնտեսական կոլապսը, այսպես ասենք, կանխելու միտված այս քայլերը, սահմանափակումները նվազեցնելու կամ մեղմելու, չեն տանելու առողջապահական ընդհանուր համակարգի, այսպես կոլապսին, ինչն էլ բնականաբար իր հետ բերելու է նաև տնտեսական իրավիճակի բարդացմանը, ինչին իրականում կարծես թե ուղղված է, միտված են այս սահմանափակումների մեղմացումը։ Այսքանը, պարոնայք, ես պարոն Հարությունյան իմ հարցի վերաբերյալ վերլուծությունները եւ առաջարկությունները կներկայացնեմ, երբ հերթը գա ինձ։ Շնորհակալություն։ Շատ լավ, ուզում եմ խոսքը տալ Էմիլ Օրդուխանյանին, ձեր նկատառումները Հայկի առաջարկած ռիսկերի հետ կապված, որքանով են դրանք արդարացված։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորին։ Մեր պետությունում այս համաբարակետ կապված իրավիճակը իսկապես հնարավորինս օբյեկտիվ գնահատելու համար կարծում եմ մենք պետք է երկու գործոնի վրա ուշադրություն դարձնենք։
առաջին հերթին պետության ռեսուրսի եւ երկրորդ հերթին կառավարման արդյունավետության գործոնին, որովհետեւ ստացվում է այնպես, որ մեզ մոտ այս մեղմացումները տեղի են ունենում վարակի բացասական դինամիկայի ֆոնին, ինչը որոշակի հարցերի եւ նաեւ մտահոգությունների տեղիք կարող է բարձրացնել, ինչով է սա պայմանավորված ըստիս մենք տեսանք, որ այն ժամանակահատվածը, երբ հայտարարվեց արտակարգ դրություն եւ նաեւ մտցվեցին սահմանափակումներ, ինքնամեկուսացում եւ բնակիչների, ընդունվեց օրենք նաեւ տեղորոշման վերաբերյալ, հա եւ այլն, մենք տեսանք, որ ի սկզբանե նաեւ ասում էր այն մասին, որ այս միջոցառումները, որոնք որ ձեռնարկվում են, մասնավորապես այդ տեղորոշման օրենքի ընդունումը բացարձակ արդյունավետություն ապահովել չի կարող, այն պարզ պատճառով, որ եթե մենք պետք է տեղորոշենք X-ին, ապա այդ X-ն արդեն բազմաթիվ այլ անձանց հետ շփումներ պետք է ունենար, նրանք իրենց հերթին այլ անձանց հետ եւ այլն եւ այլն, եւ արդյունավետությունը այս առումով կանխարգելելու բավականին նվազ է։ Իրադարձությունների զարգացումը ցույց տվեցին, որ այդ կանխատեսումները հավատարժան են, որովհետեւ մենք տեսնում ենք այսօր սրընթաց աճը դինամիկայի, բայց իհարկե հաշվի առնելով այն առաջին գործոնը, որը ես նշեցի, պետության ռեսուրսը, ընդհանուր ռեսուրսները, մենք տեսանք, որ այդ պայմաններում երկարատև իրավիճակը վերահսկելի պահել եւ սոցիալական տարակերպ դժգոհությունները մեղմելու հնարավորությունը, որը պրոյեկտվում է ուղղակիորեն կառավարման արդյունավետության գործոնին, հնարավոր չէ ապահովել, այսինքն հետզհետե ավելանում էին դժգոհությունները տնտեսվարողների կողմից, սոցիալական տարակերպ խնդիրներ եւ դրսեւորումներ եւ իշխանությունների երևի թե մնում էր հենց այս ճանապարհը թեթևացնել, ստեղծելով նաեւ եւ պակաս վերահսկելի դարձնելով այն ռիսկերը, որոնք որ կան։ Ուշագրավ մի բան ուղղակի, երբ մենք ասում ենք ասիմպտոմ հիվանդներ, կարծում եմ, որ հիվանդ եւ վարակակիր այս երկու բնորոշումների մեջ մենք պետք է տարբերություն դնենք, որովհետեւ ըստ իս հիվանդը նա է, ով արդեն ունի առողջության հետ կապված հիվանդագին դրսևորումներ, իսկ ասիմպտոմի պարագայում ուղղակի վարակակիր է եւ հետեւաբար նաեւ առողջապահական տեսանկյունից այս հանգամանքները հաշվի առնելով, նաեւ համեմատելով դինամիկան հիվանդացողների, հա, վարակը ձեռք բերողների եւ դրանց համեմատ նաեւ մահացությունների տոկոսային հարաբերակցությունը երեկվա տվյալների համապատասխան կազմում էր 1.5% մոտավորապես։ Այսինքն ստացվում է, որ գուցե այն տեղեկությունը եւ այդ խիստ հավանաբար նաեւ ուռճացված վտանգավորության մակարդակի մասին տվյալ վարակի շատ բարձր էր եւ նաեւ դրանով իսկ պայմանավորված այնիշ տեսնում ենք համեմատության առումով այդքան էլ չի համապատասխանում իրականությանը։ Եվ ստացվում է այնպես, որ այսօր իշխանությունները գնացին այս քայլին հավանաբար նաև գիտակցելով, որ ռիսկայնության այն բարձր շեմը եւ այն ստատիստիկան, որն ամբողջ աշխարհում է տարվում, այդքան էլ ըստ էության, հա, վտանգավոր չէ եւ ըստ իս միևնույն ժամանակ, որովհետեւ այլ հիվանդությունների հետ դինամիկա չկա, որպեսզի մենք համեմատություն անցկացնենք եւ թերևս ես կարծում եմ, որ սա շատ ավելի նման էր համաշխարհային այսպես ճակերտներում ասենք մի զորավարժությունների մոբիլիզացման, վերահսկման, վարկագծի այսպես ուղղորդման եւ կարգավորման տեսանկյունից եւ արդեն եթե մյուս պետություններն էլ անցնում են իհարկե այն ֆոնին, որ դինամիկան նվազում է, մեր պետությունն էլ անցնում է դինամիկայի ավելացման։ Թե սա ինչի կհանգեցնի, երեք առողջապահության նախարարն էլ ասել, որ այսպես պահպանվի, գուցե նաև քննարկելի դառնա նորից արտակարգ դիտումը կամ խստացումներ։ Այնուամենայնիվ սա նաև ուղղակիորեն կապված է կառավարման արդյունավետության ոչ այնքան բարձր մակարդակի հետ, որովհետև մենք տեսնում ենք, որ այդ ռեսուրսը չի եւ նաև այն բազմաթիվ միջոցառումները, առաջի, երկրորդ, երրորդ, 17-րդ միջոցառում եւ այլն ըստ էության, որպես այդպեսին բարձր արդյունավետություն ցույց չեն տալիս։ Այսքանը շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Էմիլ, խոսքը փոխանցենք Անդրեաս Ղուկասյանին։
Ողջունում եմ բոլորին, շնորհակալություն Տիգրան, համաձայն եմ Էմիլի հետ, որ ռեսուրսը, պետության ձեռքին գտնվող ռեսուրսը կարևոր չափանիշներ, գործոնն է, որը որ ազդում է բնականաբար կառավարության որոշումների վրա։ Ըստ էության կառավարությունը, իդեմս վարչապետի, փորձեց հետևյալ խնդիրը լուծել, հանելով սահմանափակումները, ազդել դրական ազդակ տալ տնտեսությանը, իսկ քաղաքացիների առողջության համար պատասխանատվությունը դնել քաղաքացիների վրա։ Այսինքն համեմատ ապրիլի 1-ի դրությամբ հիմա ինչպիսին է իրավիճակը։ Ապրիլի համար, ապրիլ ամսվա համար, մայիս ամսվա համար որևէ ծրագիր պետական աջակցության չի գործում։ Այսինքն պետությունը ձեռները լված ինչ որ ծախսեր ունենալու տեսակետից եւ պատասխանատվությունը թողեց քաղաքացիների վրա։ Այսինքն քաղաքացիները հիմա իրենց սեփական միջոցներով պետք է ապահովեն իրենց անվտանգությունը այս հիվանդության դեմ։ Իսկ սահմանափակումների հանումը նշանակում է, որ կառավարությունը այլևս պատասխանատու չի մարդկանց այդ պարապուրտի համար, որևէ ֆինանսական աջակցություն մտադիր չի անել եւ փաստորեն ստացվում է, որ պետք է ինչպես ձևաչափը առաջարկվեց եւ աշխատի տնտեսությունը եւ հասարակությունը շարունակի իր բնականon կյանքով ապրել եւ միաժամանակ այդ համաճարակը շարունակվի։ Առաջի օրերը արդեն ցույց տվեցին, որ օր-օրի կտրուկ աճեց վարակվածների թիվը, այսօր 160 կարծեմ թե հասավ, ասացիք։ Այսինքն ուր է բերելու այս ռազմավարությունը պարզ է, վարակվածների թիվը հասնելու է շատ բարձր ցուցանիշի եւ ըստ էության նորից կարիք կառաջանա մտցնել արտակարգ դրություն։ Դա արդեն երևում է, որ անխուսափելի է։ Մենք մտցրեցինք արտակարգ դրությունը, երբ երկրում կար 50 վարակված մարդ։ Մենք հիմա հանել ենք արտակարգ դրությունը իր բոլոր սահմանափակումներով, երբ որ երկրում կա 1000-ից ավել վարակված մարդիկ։ Տրամաբանությունը բնականաբար այստեղ կաղում է։ Բայց հանելուքի պատասխանը ռեսուրսն է։ Կառավարությունը չունի ռեսուրսներ պահել տնտեսությունը պարապուրդի մեջ, վճարել քաղաքացիներին պարապուրդի համար, վճարել բիզնեսին պարապուրդի համար եւ այսպիսով հանելով այս սահմանափակումները լվանում է ձեռները, թողնում է այս խնդիրը հասարակության վրա, տնտեսության վրա եւ պատասխանատվությունը դնում է քաղաքացու, մարդու, գործատուի, աշխատողների եւ այլն, այսինքն իր վրայից հանում է մեծ հաշվով եւ այս իրավիճակը իհարկե տարբերվում է այն իրավիճակից, որը որ կա Եվրոպայում, որտեղ որ սահմանափակումների արդյունքում հաղթահարվեց տարածումը համաճարակի եւ աստիճանաբար սկսեցին սահմանափակումները հանվել այն ժամանակ, երբ որ արդեն պարզ էր, որ օջախները վերահսկվում են եւ ընդհանուր վարակվածների թիվը օր-օրի պակասում է, կա տենդենց նվազման, այսինքն մեր իրավիճակի համար այն արգումենտը, որ ամբողջ աշխարհում հանում են այդ սահմանափակումները, իմ կարծիքով ընդունելի չէ, մեզ մոտ համաճարակը գտնվում է լիովին այլ փուլում։ Ի վիճակի են քաղաքացիները իրենց առողջությունը սեփական միջոցներով պահպանել։ Որքանով ի վիճակի կլինեն, իհարկե կտեսնենք մոտակա օրերին, բայց ես կարծում եմ, որ
վարակվածների այդ քանակը մեծանալու է եւ որքան էլ կոչ անենք մարդկանց պահպանվել, ուշադիր լինել, այդ հեռավորությունը պահպանել եւ այլն, ակտիվ քաղաքական տնտեսական գործունեությունը բնականաբար մեծացնելու է հավանականությունը մարդկանց վարակման եւ այդ վարակի տարածումը ավելի մեծ է լինելու։ Նաեւ կա քաղաքական խնդիր։ Եթե արտակարգ դրությունը չերկարացվի մայիսի 14-ին, ապա հունիսի 5-ին կամ 6-ին համապատասխան օրը պետք է մենք ունենանք քվեարկություն երկրում հանրաքվեով։ Հանրաքվեն ոչ միտեղ չցամաքեց։ Դա մի գործընթաց էր, որը որ կասեցվեց, այս դադարեցվեց օրենքի համաձայն այս արտակարգ դրությունով, եւ եթե արտակարգ դրությունը չերկարաձգվի, ապա ինքը այն կետից որտեղ որ դադարեց, պետք է շարունակվի։ Եվ իհարկե սա եւս ստեղծում է մեծ վտանգ հասարակության առողջության համար, որովհետև հավանականությունը վարակվելու նման կուտակումներ ենթադրող process-ը, ինչպիսին է քվեարկությունը, բնականաբար բարձրացնում է մի քանի աստիճան։ Եվ սա եւս մարտահրավեր է, որը որ մեզ սպասում է։ Այդ առումով իհարկե ցանկացած վարակ ունի իր տարածման փուլ, հետո ինքը ինչ-որ մի կետից, երբ որ հանրության մեջ կուտակվում է կոլեկտիվ իմունիտետ ասված այդ հատկությունը, սկսում է նվազել եւ եթե մենք այսպես ասած այս բաց թողու վիճակով փորձենք մոդելավորենք, ապա կարելի է ենթադրել, որ ամառվա ընթացքում ինչ-որ մի կետում կստաբիլիզացվի վիճակը։ Բայց իհարկե ընդհանուր տարվա արդյունքների վրա, տնտեսական արդյունքների վրա սա ունենալու է մեծ բացասական հետևանք։ Եվ նաև սա բացահայտեց մեր դրա մասին խոսել ենք արդեն ընդհանուր անվտանգության, խոթերը, համակարգի խոթերը, որը որ առողջապահական համակարգում նկատելի են, որ մեր համապատասխան համակարգերը պատրաստ չեն նման մարտահրավերների։ Եվ մենք պետք է պատրաստ լինենք տնտեսական ոչ դրական հետևանքների, որը որ նույնպես լինելու են այս ամենի հետ։ Շնորհակալություն պարոն Ղուկասյան, ես խոսքը փոխանցեմ Հայկ Փայտյանին։ Պարոն Փայտյան, ձեր դատողությունները այդ ամբողջի շուրջը։ Ձեր ձայնը միացված չէ, ես առաջարկում եմ միկրոֆոնը միացնել եւ նորից ասել, որովհետեւ մենք ձեզ չլսեցինք։ Լսում եք հիմա։ Այո, հիմա կարող եք ասել։ Շնորհակալություն, թույլ տվեք իմ դատը սկսել այսպես հետևյալ համեմատություն անցկացնելով, պետությունը համեմատելով մարդու հետ, օրգանիզմի հետ։ Երբ մարդ հիվանդ է, որքան շուտ նա դիմի բժիշկին, այնքան ավելի շատ է շանսերը, որ նա շուտ կապակինվի, այնքան է տապակինումը կլինի ոչ ցավոտ եւ դրանից բխողալ հետևանքներով։ Հիվանդը դիմի բժիշկին բուժվելու համար, պետք է որպեսզի նա ընդունի առաջին հերթին, առաջին քայլը, որ նա հիվանդ է։ Հիմա եթե սա պրոյեկտենք մեր իրականություն, երբ մեր հասարակությունը սկսեց հիվանդանալ, այսպես ասենք, կորոնավիրուսով, ինչ էինք անում մենք, կամ ավելի շուտ պետական օրգանիզմի համար պատասխանատու իշխանությունները հայտարարում էին, որ չգիտեմ, սա բարդ հիվանդություն չէ, որ սա պինցետով կամ արաղով կարող են բուժել։ Այսինքն, մենք կարող ենք նշել, որ հիվանդության եւ նրանից բխող նաեւ տնտեսական ճգնաժամերի հաղթահարման առաջին քայլը մենք դախողեցինք, առաջի հերթին պետական ոչ ճիշտ քաղաքականության եւ հանրային կառավարման մեղմ ասած ոչ պրոֆեսիոնալիզմի հետ։ Եվ այստեղ ես համաձայնելով պարոն Օրդոխանյանի հետ, այնուամենայնիվ ցանկանում եմ նշել, որքանով այստեղ կապ ունի հանրային ռեսուրսները
վատ կառավարման սկզբունքի հետ, որովհետև այո, շատ կարևոր է հանրային, այսպես ասենք, ռեսուրսները, պետական ռեսուրսները, բայց այս փուլում առնվազն առանց այդ ռեսուրսների շատ լինելու հանրային կառավարման բաց ֆունկցիոնալիզմի դեպքում հնարավոր էր խուսափել հետագա դեպքերից։ Անցնենք հաջորդ քայլին, երբ մարդ գիտակցում է, որ ինքը հիվանդ է, թեպետ ուշ, նա արդեն պետք է լսի պրոֆեսիոնալ բժիշկների խորհուրդներին։ Սակայն մեր պարագայում հիվանդը կրկին անցավ, այսպես ասենք, ինքնաբուժման process-ին։ Բազմաթիվ մասնագետներ, պրոֆեսիոնալներ, ոլորտի գիտակներ անընդհատ բարձրաձայնում էին, այդ թվում նաև այս հարթակում, որ ընդունված հակաճգնաժամային process-ները, փաթեթները արդյունավետ չեն, նրանք չեն լուծելու ճգնաժամի արդյունքում առաջացած խնդիրները։ Բայց հիվանդը կրկին գնաց իր ուղիով, այսպես ասենք, հիմնական պատասխանատուները եւ ընտրեցին այնպիսի փաթեթներ, որոնք իրականում ոչ մի ձև ի վիճակի չէին լուծելու, մեղմելու ճգնաժամի հետևանքները։ Եվ գիտեք, գալիս է մի ժամանակ, երբ արդեն այնքան է ուշացնում բժիշկին դիմելու եւ բուժվելու process-ը, որ միգուցե եւ արդեն շատ բարդ կամ աստված մի արասի անհնարին է լինում բուժել։ Այս դեպքում ես անդրադառնալով պարոն Անդրեաս Ղուկասյանի այս վերջի դիտարկմանը քաղաքականի, ես միտված եմ, որ այո, շատ հնարավոր է, որ մայիսի 14-ից հետո արտակարգ դրությունը կերկարաձգվի, բայց ոչ թե նրա համար, որ մենք անցնենք իսկապես հասարակության եւ մեր հիվանդի բուժման, հանրային կառավարման պրոֆեսիոնալ մակարդակին, այլ ուղղակի, որովհետեւ մենք ունենք իրավական խոչընդոտներ այստեղ, որովհետեւ հակառակ դեպքում եթե արտակարգ դրությունը չհետաձգվի, պետք է անցկացվի սահմանադրական մեզ հայտնի հարաքվեն, ինչը տվյալ պայմաններում կարծում եմ հանրային տարանցալման պատճառ է հանդիսանալու։ Եվ ես վստահ եմ, որ կլինեն այսպես հանրային ցցուն արտահայտություններ, բողոքներ, թե արդյոք ճիշտ է տվյալ իրավիճակում ճգնաժամային պայմաններում ծախսել կրկին գումարներ եւ գնալ սահմանադրական հարաքվեի։ Փաստացիորեն ես ընդունում եմ նաեւ ելակետային պայմանների, ելակետային մեր ռեսուրսների խնդիրը, որ մենք իրակապես չունենք այնքան ռեսուրսներ, որոնք կարողանանք արկադիր պարապուրտի, այսպես ասենք, ուղարկել ժողովրդին։ Եվ դրա համար էր, որ ես երբ խոսում էինք այս հարթակում մեր հակաճգնաժամային փաթեթների մասին, ես անընդհատ նշում էի, որ հիմնական շեշտը պետք է դրվեր տնտեսական փաթեթի վրա։ Երբ մենք անընդհատ գնում ենք սոցիալական փաթեթին, մեր ռեսուրսները բավարար չեն։ Կգա մի ժամանակ, որ մենք ի վիճակի չենք լինելու ապահովել, մեր ռեսուրսները քիչ են։ Դրա համար պետք է մեր տնտեսությունը վերապրոֆիլավորել, հասկանալ ինչ ճյուղեր կարող ենք զարգացնել, որ մարզերում է հնարավոր ճգնաժամի պայմաններում, արտակարգ դրության կարանտինային պայմաններում ինչ տնտեսական գործունեություն ծավալել, որպեսզի պետության ֆոնդերը ծախսվելու, ելքեր ունենալու հետ միաժամանակ նաև ունենային մուտքեր։ Այս ամենը չկատարվեց եւ անկեղծ ասած առաջարկությունների պարագայում ես արդեն դժվարանում եմ ասել, թե ինչը մեզ այս պայ դրությամբ կօգնի։ Կարծում եմ, որ տնտեսական գործունեությունը միանշանակ մեր պայմաններում պետք է նրա նկատմամբ, այսպես ասենք, սահմանափակումները մեղմվեն, որտեղ հակառակ պարագայում տնտեսական կոլապս ենք ունենալու։ Բայց կրկին հանրային կառավարման խնդիր ունենք արդյունավետ եւ ճշգրիտ, եւ այս հարցով ցույց տվեք ինձ կրկին որպես առաջարկություն այսպես ներկայացնել մեր այսօրվա իշխանություններին, որքան հնարավոր է շատ պրոֆեսիոնալներ ընդգրկել այս աշխատանքների մեջ, հանրային հարթակներից, չգիտեմ, տարբեր մակարդակի եւ տարբեր հարթակներից, որովհետեւ հակառակ դեպքում ես կարծում եմ, որ խնդիրները շատ ավելի են բարդանալու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Հայկ, պարոն Արշակյան, լսում ենք ձեզ։ Ես կարծում եմ, որ այդ տարանջատումը իշխանություն քաղաքացիներ արդեն չի աշխատում եւ ընդհանրապես չի աշխատել, դա ճիշտ չի եղել։ Մեր կյանքի ընթացքում մի քանի աղետ եղել է եւ ամեն անգամ մենք հայաստանցիներս այս խոսակցությունն ենք ունեցել, մենք պատրաստ չենք երկրաշարժին։ Հիշում եք, երկրաշարժը եղավ, պարզվեց, որ մեր շինարարները, մեր բնակարանները, մեր դպրոցները, մանկապարտեզները, կամուրջները պատրաստ չեն եղել, դրանք չեն համապատասխանել մեր տարածաշրջանի, մեր երկրի
մեր երկրին անհրաժեշտ սեյսմակայունությանը։ Այսինքն դրանից առաջ ինչ որ արել են մերոնք, մեր նախնիները, ականապատել են մեզ, մեր երկիրը ականապատել են, ու դա պայթեց երկրաշարժի տեսքով։ Հաջորդ ականը դա Արցախյան պատերազմն էր։ Պարզվեց, որ այդ քաղաքացիական պաշտպանություն, гражданская оборона կոչվածը եւ զինվորական մասնագետները մեզ երբ որ ուղարկում էին զորակոչում եւ ուղարկում էին սովետական բանակ, մեզ շատ մեծ քանակությունով մենք գնում էինք շին ջոկատներ, ստրոյբատ, այսինքն զինվորական մասնագետների դեֆիցիտ կար։ Ես չեմ համեմատում մեր մրցակցի ու հակառակորդի հետ, դա ընդհանրապես սխալ է։ Հա, ինչ որ երկրում կարող է ավելի վատ վիճակ է, ընդհանրապես զորակոչ չի եղել, կամ ընդհանրապես ճարտարապետաշինարարական սեյսմիկության խնդիր չի դրվել, դրանց հետ չհամատենք, մենք ասենք այն ինչ որ անհրաժեշտ է, անհրաժեշտ լինի չափը եւ չափորոշիչը, ուրեմն պարզվեց որ պատրաստ չէինք, պատճառները գիտենք եւ դրա քաղաքական գնահատականն է նույնիսկ եղել, մենք իմացել ենք որ սովետական միությունը հետաքրքրված չէր ունենալ Հայաստանում բարեկարգ եւ անվտանգ բնակարանաշինություն, դա իրենք չէր հետաքրքրում, ապրում էինք, պարզի գնահատեցինք եւ հետեւություններ արեցինք, ես կարծում եմ որ հետեւությունները արեցինք, բայց չհետևեցինք դրան, այսօր էլ մենք ունենք լուրջ վտանգ, որ կարող է երկրաշարժը լուրջ ավերածություններ առաջացնել Հայաստանում եւ մենք այսպիսի խոսակցություն ունենք, որ ճանապարհները փակ են, հիվանդանոցները բավարար չեն, փլատակները շատ են եւ այլն եւ այլն։ Ուրեմն հաջորդը պատերազմն էր։ Պատերազմի ժամանակ պարզվեց, որ էներգետիկ ռեսուրսներ, պահեստներ չունենք։ Բավարար քանակությամբ սննդամթերքի պահեստներ չունենք։ Ես ձեզ պետք է հիշեցնեմ, որ Թուրքիան սահմանը բացեց վարչապետ Դեմիրելի օրոք, հատուկ մարդասիրական նկատառումներով սահմանը փակ սահմանը բացվեց եւ հացահատիկ ներկրվեց Հայաստան։ Պարզվեց, որ հացահատիկի պահեստներ էլ չունենք։ Հիմա արդեն ես կարճացնեմ իմ խոսքը։ Հիմա այս նոր աղետը, հիվանդությունը, պարզվեց, որ մենք պատրաստ չենք դրան, ոչ միայն պատրաստ չի մեր առողջապահության համակարգը եւ կառավարման որակը, այլ մենք քաղաքացիներս պատրաստ չենք ինքնաբուժման չասեմ, հա, ինքնապահպանության։ Այդ պետք է մենք դրա մասին խոսենք, որ չհիվանդանալը Հակոբ Պարոնյանը դեռևս 150 տարի առաջ ասում էր ամենալավ դեղը չհիվանդանալն է։ Պարզվում է, որ մասնագետները ասում են, որ այս հիվանդությունով կարող ենք չհիվանդանալ։ Այսինքն սա պարզվում է, որ տարրական հիգիենայի խնդիր է։ Ասում են մաքուր ձեռքերի խնդիր է եւ ամեն հարմար առիթով քիթ մաքրելը պետք չի ամենտեղ փրշտալ ու քիթ մաքրել։ Այսինքն մենք պետք է դառնա մեր իշխանության համար եւ մեր հասարակության համար խնդիր, այդ ես չգիտեմ դա ինչպես ձևակերպել են քաղաքացիական պաշտպանությունը, гражданская оборона, այդ ինստիտուտները պետք է մեր մոտ սկսեն աշխատել ավելի լավ, ուղղակի պետք է հատուկ ուշադրություն դարձվի դրա վրա։ Գուցե վերականգնվի, չեմ ասում պիոներյան, բայց գոնե սկաուտական շարժումը։ Մեր երեխաները պետք է տարրական այդ փոքր տարիքից ինքնապաշտպանության, կենսունակության դասընթացներ անցնեն։ Հիմա արդեն այս հայտարարությունից հետո, երբ մեր քննարկումը հենց դրա մասին է, որ պետք է ընտրել տնտեսական կալապս, տնտեսական փլուզում, այսինքն մենք կկործանվենք տնտեսական փլուզման հետևանքով, թե առողջապահության համակարգի փլուզման հետևանքով։ Մենք այդ երկու չարիքից հիմա պետք է ընտրենք ամենաընդունելին մեզ համար։ Պետք է գտնենք երրորդ տարբերակը, կոմպլեմենտար ինչ որ մի բան, որ եւ
համաճարակը զսպվի եւ տնտեսական շարժ աշխուժություն սկսվի։ Ուրեմն դրա համար ամենաէժանը եւ ամենահասանելին դա քարոզչությունն է, այսինքն մենք պետք է սովորել համաճարակի պայմաններում ապրել։ Մենք պետք է ճիշտ այդպես սովորենք սեյսմիկ երկրում լավ եւ որակյալ կառույցներ ունենալու մշակույթին։ Այդ դա մշակույթ պետք է լինի։ Վատ տուն, վատ կամուրջ, վատ կառուցված դպրոցում մենք չպետք է սովորենք, չպետք է ապրենք, չպետք է քայլենք դրա վրայով, տակով անցնենք։ Ճիշտ նույն ձևով մենք պետք է մարտունակ բանակ ունենանք, որպեսզի պաշտպանենք մեր հայրենիքի անվտանգությունը։ Ես դրան ավելացնում եմ նաև հասարակության եւ իշխանության խնդիրն է ապահովել քաղաքացիների առողջապահական կրթությունը, այսպես ասեմ։ Մենք պետք է որոշակի ժամերի, ճիշտ այնպես ինչպես շատ լավ կլինի, եթե TV կոչվածները, հեռուստատեսությունը, համակարգը չէ, համացանցը չէ, անցկացնեն ֆիզիկական կուլտուրայի դասընթացներ քաղաքացիների համար։ Դա լինի պետպատվերով հեռուստատեսությունը մեզ պատրաստի հակավարակային պրոֆիլակտիկայի։ Շնորհակալություն այս կանալ։ Շնորհակալություն պարոն Աշակյան, հիմա փորձեմ ինքս եւս մի երկու նկատառում ավելացնել հնչած նկատառումներին։ Ուզում եմ էլի օգտագործել օրինակ, անալոգիա։ Դուք երևի կհամաձայնվեք ինձ հետ, որ երբ ինչ-որ մեկը փորձում է փողոց անցնել չնախատեսված վայրում, մեքենաների արանքով, 2-3 տարբերակ կա, կամ պետք է չանցնի, սպասի մինչև մեքենան անցնի նոր ավելի հանգիստ ձևով անցնի, կամ պետք է արագ անցնի այդ փողոցը, որպեսզի չբախվի այդ մեքենային։ Վթարները ավելի շատ պատահում են այն ժամանակ, երբ մարդը, որ մեկ ուզում է անցնել, հետո վարանում է եւ այլն, եւ ավտոմոբիլիստը այդպես էլ չի հասկանում, թե ինչպես հիմա վարվի, մարդը անցնելու է թե ոչ, դանդաղեցնի, թե ուրեմն չդանդաղեցնի եւ այլն։ Այս ոչ այնքան հաջողօրինակը ես բերում եմ հետեւյալ նկատառումով։ Իրոք միթե դժվար էր սկզբից հասկանալ, թե ինչ մարտավարություն է ընտրում մեր կառավարությունը այս մարտահրավերին դիմակայելու համար։ Եկեք համաձայնվենք ինձ հետ, որ եթե վերցնենք այն մարտավարությունը, այդ մեկուսացման մարտավարությունը, որը կատարվեց այս ընթացքում, համաձայնվենք, որ ինչքան լավ կատարվեր այդ մեկուսացումը, այնքան մենք քիչ հևանդ էինք ունենալու եւ այնքան ոչ թե խնդիրն էինք լուծելու, այլ ուշացնելու էինք այդ համավարակի տարածումը, որովհետեւ եթե ակնհայտ է, որ այդ մեկուսացումը կամ արտակարգ վիճակը չի կարելի երկար պահել, որովհետեւ տնտեսությունը կոլապսի կենթարկվի, ապա այդ դադարով դուք ընդհանրապես կարող եք շահել ձեզ համար հնարավորություն ավելի լավ պատրաստվելու այդ համաճարակին, այսինքն այդ չվարակվելու ընթացքը, այդ արտակարգ դրության քիչ վարակներով ընթացքը օգտագործել նրա համար, որ ասենք ներկրել մեծ քանակությամբ դիմակներ կամ այլ պաշտպանիչ միջոցներ ունենալ ուրեմն այդ սարքերը եւ այլն։ Եվ եթե այս տեսանկյունից եմ նայում, որ կառավարությունը ընդամենը պաուզա տվեց, որպեսզի պատրաստվի համավարակի լայն տարածմանը, ապա կարելի է հասկանալ այս ամբողջին։ Բայց սրա հետ միասին ուրեմն պետք է հասկանալ հետևյալը, որ այնուամենայնիվ կան երկրներ, որոնք որ չօգտագործեցին այդ ամբողջը եւ իրենց դինամիկան առանձնապես չի տարբերում այն երկրներից, որոնք օգտագործել են սահմանապակումները։ Սա մտածելու տեղիք է տալիս, որքանով է ուրեմն ստրատեգիան մեկուսացման ճիշտ եւ մենք պաստորեն դրանով վնասում ենք մեր տնտեսությանը, բայց արդյոք օգուտ ենք տալիս
համավարակի տարածման իմաստով այնքան էլ ակնհայտ չէ։ Ուզում եմ անդրադառնալ այն տոկոսին, որ բերեց պարոն Օրդուխանյանը, 1.5%-ը դա բավականին մեծ տոկոս է եւ ինքներդ կարող եք հաշվել, թե եթե այս 1.5%-ը պահպանվի որպես այսպիսի տոկոս, մենք ինչքան կորուստ ենք ունենալու այս համավարակի ընթացքում, բայց ես ավելի այսպես լավատես եմ եւ կարծում եմ, որ այո, մենք պետք է սովորենք ինքներս ապրել համավարակի ընթացքում, չվախենալ այդ համավարակից եւ միևնույն ժամանակ այնքան զգուշ լինել, որպեսզի չվարակվենք։ Եվ եւս մի հարց, որը բարձրացրեց պարոն Ղուկասյանը, դա հանրաքվեի մասին խնդիրն է, ինձ ճիշտ ասած այդքան էլ հասկանալի չէ, թե ինչու եք դուք համարում, որ այդ անդառնալի process է։ Միթե ասենք այն պարագայում, եթե մեր ղեկավարությունը տեսնի, որ այդ քվեարկությունը, այդ հանրաքվեն անցկացնելը այդքան էլ նպատակահարմար չի, կա ազգային ժողով, որը կարող է օրենք ընդունել այդ ասենք քվեարկության կամ հանրաքվեի կամ չեղարկման կամ հետաձգման առումով։ Այս առումով կարծում եմ, որ մենք կաշկանդված չենք եւ պարտադիր չէ, որ հենց արտակարգ դրությունը շարունակելով միայն պետք է դադարեցնել այդ ուրեմն գործընթացը։ Եթե ես իրավաչի չեմ, խնդրեմ ձեր արձագանքը, պարոն Ղուկասյան։ Այս պահի դրությամբ օրենքում չկա դրույթ, որը որ թույլ է տալիս չեղարկել հանրաքվե։ Այսինքն հանրաքվե կարող է դադարեցվել, դադարեցվում է, եթե երկրում արտակարգ դրություն է մտցվում կամ ռազմական դրություն է մտցվում։ Բայց արտակարգ դրության ավարտից հետո հանրաքվեի գործընթացը պետք է շարունակվի նույն կետից, որտեղ որ դադարեցվել է։ Այսինքն սա օրենքի պահանջ է։ Իհարկե տեսականորեն հնարավոր է, որ օրենսդիրը փոխի օրենքը։ Քաղաքական առումով այստեղ կարող են առաջանալ տարբեր գնահատականներ, արձագանքներ, որովհետև դա կստացի, որ ինչ-որ մի գործընթացը ընդհատվում է օրենսդրական փոփոխությունով եւ խաղի կանոնները փոփոխվում են, տարբեր մեկնաբանություններ կառաջանան ակնհայտ է, բայց հաշվի առնելով ստեղծված իրավիճակը միգուցե դա եղանակներից մեկը կլինի, բայց այն մոդելը, օրենքի մոդելը, որը որ մենք այսօր ունենք, բացառում է հանրաքվեի չեղարկում։ Որպեսզի ազգային ժողովը այս հարցը լուծի իր իրավասության շրջանակում, իհարկե հարկավոր է, որ համապատասխան գործընթաց սկսվի, այսինքն պետք է ինչ-որ մի հատ օրենսդրական փոփոխություն արվի, որպեսզի հնարավոր լինի չեղարկել հանրաքվեն եւ համապատասխան գործառույթ սկսվի, որ ազգային ժողովում հնարավոր լինի այդ սահմանադրական դատարանի հարցը լուծել այդ շրջանակում։ Մի խոսքով ոչ տրիվիալ գործողություններ, արտակարգ քաղաքական գործողություններ, որոնք որ եւ կարող է արժանանան տարբեր գնահատականների եւ որոնց իրավաչափությունը նույնպես կամ սահմանադրականությունը կարող է կասկածի տակ դրվել։ Սա բարդ սիտուացիա է իրավական առումով, բայց սա է, այն ինչ որ ունենք, սա է։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Իսկ էլեկտրոնային քվեարկությունը, Անդրեաս, էլեկտրոնային քվեարկություն հնարավոր է թե չէ։ Իհարկե ոչ։ Ինչ կա որ։ Որոշ Մուկուչյանի ինչ ընտրություն։ Նստեն հանրապետականի հանձնաժողովները հաշվեն ձայները, չէ։ Հիմա այս հանրաքվեի համար ձևավորված հանձնաժողովները ովքեր են։ Այս տեխնիկապես պատրաստ ենք դրան, պարոն Անդրեասյան։ 13, 15, մինչև 8 թվականներին կեղծում էին ընտրությունները, քվեարկությունները եւ այլն, չէ։ Մեծ մասամբ նույն մարդիկ են։
Եվ առանց իրենց ինչպես կարելի է ընտրություններ կամ քվեարկություններ Հայաստանում անցկացնել։ Պարոն Ղուկասյան, դուք բերում եք քաղաքական արգումենտներ, ներողություն եմ խնդրում, բայց դուք քաղաքական Պարոն Արշակյան, դուք կարծում եմ ուզում եք խարխլել մեր պետականության հիմքերը։ Բայց պարոն Արշակյան, մենք տեխնիկապես պատրաստ ենք դրան։ Բազմաթիվ օրինակներ կան եւ Հայաստանում, եթե հիշում եք, այդ խոսակցությունը կար, որ օգտագործել մեխանիկական կամ էլեկտրական սարքեր քվեարկության համար, որպեսզի բարձրացնել վստահությունը ընտրությունների, ընտրական գործընթացների նկատմամբ։ Եվ իհարկե այսօր սա եւս ակտուալ լուծումներից մեկն է, որ թեպետ եւ կպահանջի ինչ որ ծախսեր, բայց հիշենք, որ ժամանակին Եվրոմիությունը պատրաստ էր այդ ծախսերը կատարել 17 թվականի ընտրություններից առաջ դիսկուրսները վերհիշեք այդ ժամանակ Եվրոմիության հանձնաժողովը իդեմս Պյոտր Սվիտանսկու մեծ աշխատանք էր տանում եւ պատրաստ էր հայթայթել ֆինանսավորում, որպեսզի Հայաստանում ընտրական համակարգը ավտոմատացվի։ Եվ այս խնդիրները այսօր իսկապես ակտուալ են եւ սա կարող է պարոն Արշակյան լիովին ձեզ հետ համաձայնեմ եւ այս իրավիճակից դուրս գալու փայլուն լուծում լինի եւ հետագայում ընտրական համակարգի նկատմամբ ընտրական ռեֆորմի տեսակետից լրջագույն քայլ առաջ լինի եւ մենք չունենանք այնպիսի իրավիճակներ, ինչպիսին այս վերջերս եղավ օրինակ Արցախում ընտրություններից հետո, երբ որ հնչեցին բազմաթիվ մեղադրանքներ ընտրական հանձնաժողովներին վերաբերյալ ընտրությունների արդյունքների կեղծման եւ այլն վերաբերյալ եւ Արցախում այսօր քաղաքացիական շարժում է ձևավորվում։ Այս ընտրությունները, որոնք որ նոր անցան Արցախում, կարելի է քաղաքագիտական իմաստով նույնացնել Հայաստանում 17 թվականին անցկացրած ընտրությունների հետ, որոնք որ կարճ ժամանակ անց պայթեցին եւ հանրությունը հեղափոխական եղանակով փոխեց երկրում տիրող քաղաքական դասավորությունը։ Այսինքն սա ֆունդամենտալ խնդիր է Հայաստանի համար այսօր, ցանկացած ճգնաժամ չէ, նաեւ բերում է ճանապարհներ, ինչպես դուրս գալ խնդրից եւ հետագայում դա ավելի ոնց որ ասած պաշտպանված լինել ես գտնում եմ որ հայա ձեր առաջարկը ամենա լավագույն ելքը կլիներ այսօր եւ դա ոչ միայն կոնյունկտուրային, հա, խնդրի լուծման հետ կապված, այլ առհասարակ այդ մշակույթը մեզանում բարձրացնել, որ մենք քվեարկությունները, ինչպես որ ենթադրվում էր 18 թվականին եւ ամբիոնից հնչում էր, որ մեզանում պիտի հանրակրվեներ ավելի շատ լինեն, հանրային մասնակցությունը պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մեջ պետք է ավելի լայն լինի։ Այդ դեպքում անխուսափելի է անհրաժեշտ է ավտոմատացնել այդ գործընթացը եւ հաջողություն ասել Սերժ Սարգսյանի կողմից ստեղծված Մուկուչյանի գլխավորած այդ ընտրական հանձնաժողովին, որը որ մեր պետության հիմնաքարերից մեկն է, որից պետությունը նույնիսկ հեղափոխությունը չկարողացավ դրանց դեմ առնել։ Շատ լավ, եթե որևէ մեկը արձագանքելու կամ ասելու բան ունի, խնդրեմ, մինչև մյուս հարցին անցնելը քննարկենք։ Իսկ եթե ոչ, առաջարկում եմ անցնել երկրորդ հարցի քննարկմանը եւ խոսքը տալիս եմ Հայկ Փայտյանին։ Շնորհակալություն։ Սուն թվականի ապրիլի 9-ին կառավարությունը իր նիստի ժամանակ, հերթական նիստի ժամանակ էկոնոմիկայի նախարարը այսպեսի մի նախաձեռնությամբ հանդես եկավ, որով առաջարկվում էր արտոնություն տրամադրել Women Rosefield ընկերությանը իր տնտեսական գործունեության շարունակությունը ապահովելու համար համապատասխան տեխնիկա ներմուծելու Հայաստան։ Խնդիրը նրանում էր, որ առաջարկվում էր մաքսային բավականին տեսպես լայն արտոնություններ շնորհել Rosefield ընկերությանը։ Հիմա այստեղ ըստ իս ռիսկայնությունը որն է։ Կառավարությունը փաստորեն հավանություն արժանացնելով այս եւ իմիջիալոց նմանատիպ այլ
մի քանի այլ առաջարկություններին, որովհետև էկոնոմիկայի նախարարը նմանատիպ այլ առաջարկներով էլի է հանդես եկել նախորդ նիստերի ժամանակ, մաքսային արտոնությունները տրամադրում ինչ որ կազմակերպությունների, ընդ որում ամբողջությամբ անորոշ սկզբունքներով։ Հասկանալի չեն այն սկզբունքները, այն գծված խաղի կանոնները, որոնցով կառավարությունը տալիս է արտոնություններ։ Այստեղ ինձ համար հարցը հետևյալն է. արդյոք բոլոր այն կազմակերպությունները, ովքեր դիմեն կառավարությանը, կարող են ստանալ այդ մաքսային արտոնությունը, ելնելով այն պատճառաբանությունից, օրինակ, որ բերում է էկոնոմիկայի նախարարը, որ այդ կազմակերպությունը բացում է ինչ աշխատատեղեր եւ փաստորեն նպաստում աշխատատեղերի, այսպես ասենք, ավելացման Հայաստանում։ Եթե նման սկզբունքով առաջնորդվենք, ապա Հայաստանում երևի թե չկա տես մի միջին կամ չգիտեմ իսկ փոքր բաժնետիրական ԱԶ կամ որևէ տնտեսական գործունեություն ծավալող ընկերություն, որ աշխատատեղերը չի ստեղծում։ Այդ դեպքում ինչ սկզբունքով է առաջնորդվում կառավարությունը եւ տալիս է կամ անգամ բերում են հաստատելու կառավարություն այդ առաջարկությունները։ Արդյոք այստեղ մենք անընդհատ խոսում ենք պետական մակարդակով կոռուպցիայի եւ դրա մասին անընդհատ մատնանշում է կառավարության ղեկավարը արմատախիլ անելու մասին։ Սակայն արդյոք այս միջադեպը, այս նախադեպերը առնվազն մեզ կասկած չեն տալիս, որովհետեւ մենք կասկածենք, միգուցե այստեղ այդ արտոնությունները տրվում են խնամի ծանոթ բարեկամի սկզբունքով կամ շատ այլ կոռուպցիոն սխեմաներով։ Ընդհանուր առմամբ եթե ամփոփեմ, արդյոք այս որոշումները համակարգային կոռուպցիայի տեսական հնարավորություն չեն ստեղծում։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Ուրուխանյան, հերթը ձերն է։ Շնորհակալություն։ Տեսեք, իհարկե արտոնություններ տրամադրել են ներկրումների պարագայում, եթե դա նպաստելու է որևէ ոլորտի, մասնավորապես տնտեսվարման զարգացմանը եւ աշխատատեղերի ստեղծմանը, որպես գաղափար իհարկե ողջունելի է, բայց ընդհանցակարգը եւ մեխանիզմները այս ամենը կազմակերպելու բացարձակ թափանցիկ պետք է լինեն եւ համապատասխան որոշակի սկզբունքների։ Ինչ է սա նշանակում։ Պետությունը նախ պետք է ըստիս սահմանի այն ոլորտները եւ տնտեսվարման այն գործունեությունը, որոնք կլինեն արտոնյալ, այսինքն դրանք պետք է ըստիս լինեն այնպիսի ոլորտներ, որոնք կնպաստեն ֆունդամենտալ փոփոխությունների տնտեսության մեջ եւ ոչ թե կկրեն այսպես մակերեսային բնույթ։ Ինչ վերաբերում է տվյալ կազմակերպությանը, ապա որոշակի տեղեկություններ փորձեցի գտնել համացանցում, խոսքը վերաբերում է ծաղկի, մասնավորապես վարդի աճեցման ոլորտին եւ ներդրումների ծավալը կազմում է 3.8 միլիարդ դրամ, որի դիմաց մաքսատուրքից ազատումը 110.7 միլիոն դրամի է հասնում։ Խոսքը գնաց նաեւ աշխատատեղերի մասին, որպես հիմնավորում, այս ամենով նախատեսվում է ըստ էության 65-ից 70 աշխատատեղ ստեղծել, ինչպես սահմանված է ծրագրում, որը իհարկե լավ է, բայց այն զանգվածային, այն մասսայական, հա, ուրեմն խնդիրը չի լուծելու զբաղվածության, մասնավորապես եթե հաշվի առնենք, որ ծաղկի աճեցումը նախատեսվում է մի մասով սպառել հանրապետությունում եւ մյուս մասով արտահանել դեպի ԵԱՏՄ երկրներ։ Ըստ էության վերադառնալով այն հիմնական գաղափարին, արդյոք սա լուծում է ֆունդամենտալ խնդիր եւ ինչ չափանիշներով են տրվում այդ արտոնությունները, իհարկե դժվար է այս պահին ասելը, բայց եթե հաշվի ենք առնում այն հանգամանքը, որ չկան դեռևս ըստ էության մշակված համապատասխան սկզբունքներ եւ ոլորտներ, որոնք կլինեն արտոնյալ այս տեսանկյունից, ես կարծում եմ ռիսկեր միշտ ստեղծելու են, որովհետեւ այս թափանցիկության սխեմաները մեզ համար գոնե ակնհայտ չեն, այո, իսկապես ինչպիսի սկզբունքներով է տրվում այդ արտոնությունը, սա բավականին կարևոր հարցադրում է կարծում եմ եւ որպեսզի նաեւ քաղաքացիների մոտ չառաջանան այսպես որոշակի, հա, երկմտանք կասկած այս մեխանիզմների գործադրման վերաբերյալ պետք է նման process-ները 100%-անոց թափանցիկությամբ իրականացնել եւ իհարկե նաեւ կրկնում եմ արտոնություն եւ առավելություններ տալ այն ոլորտներին, որոնք կարող են նաեւ ռազմավարական
նշանակություն ունենալ, եթե դա լիներ արտակարգ դրության պայմաններում այս որոշումը կայացվել գյուղատնտեսական այլ ոլորտում, որը պարենի խնդիր էր լուծելու, ոչ թե դեկորատիվ խնդիր, որտեղ ծաղկի արտադրանքը եւ դրա սպառումը ըստ էության պարենային խնդիր չէ, ես կուզեի, որ առաջնահերթությունը տրվեր նման սերմացումների, այսպես ներկրմանը եւ այլն, որոնք վաղը, եթե մենք խոսում ենք եւ կառավարությունը, որ այս համավարակը դեռ 1 տարի է կշարունակվի, մենք պարենի խնդիր ենք ունենալու աշնանը եւ արտոնություններ պետք է տրվեն գյուղատնտեսական ոլորտի հենց այնպիսի կոնկրետ մշակումների գործունեությանը, որը նաեւ ինչ որ չափով կլուծի պարենի խնդիր։ Այսքանը, շնորհակալ։ Շնորհակալություն, խոսքը փոխանցենք Անդրեաս Ղուկասյանին։ 2018 թվականի հոկտեմբերին ընտրություններից առաջ ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը բարձրացրեց հարց, որ Հայաստանում 500 միլիարդ դրամից ավելի արտոնություններ կան հարկային եւ մաքսային տրամադրված, այսինքն 1 միլիարդ դոլարից ավել։ Եվ ինչ պիտի լինի այդ գումարի ապագան եւ ինչ պիտի լինի այդ քաղաքականության հետ։ Այդպիսի քաղաքականություն կար վերջի տարիներին Սերժ Սարգսյանի կառավարությունը դա կիրառում էր լայնորեն եւ ֆորմալ առումով այդ գործառույթը տրամադրել արտոնություններ կոնցեպտուալ իմաստով ներդրված է օրենսդրության մեջ։ Թիմ իշխանությունները իրավունք ունեն արտոնություններ տրամադրել հարկերի ազատման եւ հարկերի չափը նվազեցման հարցում կառավարությունը այդպիսի արտոնություններ ունի, դա հենց մոդելն է, որը ենթադրում է, որ կառավարման մեջ սուբյեկտիվ կողմ կա եւ կառավարությունը իր նախասիրությունից ելնելով, իր ծրագրային նպատակներից ելնելով պետք է ունենա տնտեսությունը խրախուսելու գործիք։ Այսօրվա օրով միակ ռեալ գործիքը, որը որ կառավարությունը Հայաստանում ունի, դա այդ հարկային արտոնություններ, մաքսային արտոնություններ տրամադրելն է, որևէ այլ գործիք մեր կառավարությունը տնտեսության վրա ազդելու էֆեկտիվության իմաստով չունի։ Մեր կառավարությունը ֆոնդեր չունի, որ ինչ-որ տնտեսական գործունեություն ֆինանսավորի։ Իհարկե կառավարությունը ինքնին խոշոր գործատու է եւ խոշոր ձեռք բերող, իդեպ նաեւ խոշոր հարկատու։ Ամենախոշոր հարկատուն մեր երկրում հենց կառավարությունն է, որովհետեւ նույնիսկ ավելացրած արժեքի հարկն է կառավարությունը վճարում եւ առհասարակ կառավարության բոլոր ծախսերի մոտավորապես 25%-ը գնում է դառնում է հարկ։ Ինքը իրեն այսպես ասած այսպիսի մոդել ունենք, էլի։ Եվ այդ վիճակում իհարկե սա եզակի խնդիր դուք նկատեցիք, բայց սա է հենց կառավարության գործունեությունը։ Սա է այն գլխավոր գործիքը, որի միջոցով կառավարությունը իր խոստումները նախընտրական պետք է կատարի։ Ինչ խոստում էր արել Իմ քայլը դաշինք ընտրություններից առաջ։ Մոտավորապես 50,000 աշխատատեղ ստեղծել։ Ինչպես պիտի աշխատատեղեր ստեղծի Իմ քայլը դաշինքը։ Պիտի տրամադրի արտոնություններ հարկային եւ մաքսային այն կազմակերպություններին, որոնք որ Հայաստանում ընդլայնում են ներդրումները, ստեղծում են աշխատատեղեր։ Այստեղ իհարկե կարևոր է թափանցիկությունը, իհարկե կարևոր է այդ ամենի մեջ չափանիշները, բայց սա գործառույթ է, որտեղ որ կառավարությունը լիովին ազատ է եւ հակառակը լիովին պատասխանատու է։ Այսինքն հաջորդ կառավարությունը կարող է հարցնել նախորդ կառավարությանը, «Էս ինչպես ես դու այդ արտոնությունները տրամադրել եւ ինչ ես դու դրա դիմաց ստացել, որտեղ են այդ աշխատատեղերը»։ Իդեպ այդ աշխատատեղերի խնդիրը միշտ պատմականորեն եղել է։ Օրինակ սեփականաշնորհման ժամանակ
կոպեկներ էին գնահատում ձեռնարկությունները, վաճառում էին ձեռնարկությունները պայմանով, որ գնորդները, ներդրողները պիտի պահպանեն աշխատատեղը։ Ոչ մեկ գրեթե այդ պայմաններին չհետևեց, հետագայում ոչ մի պետական մարմին եւ նոր սեփականատերերը ով ուզեցավ փակեցին ձեռնարկությունները, աշխատատեղերը կրճատեցին, երկրում եղավ զանգվածային գործազրկություն, արդյունքում սեփական աշնորհման։ Հրան Բագրատյանի այդ ժամանակահատվածներ կառավարման, որը որ մեծ տնտեսական ֆիասկոյով ավարտվեց։ Բայց սեփականությունը պետական սեփականությունը դարձավ մասնավոր եւ մեծ մասամբ ոչնչացվեց ինդուստրիալ ներուժը մեր երկրի, պատճառաբանությունները տարբեր էին։ Հետագայում նույնպես մենք ունեցել ենք բազմաթիվ ծրագրեր, համաշխարհային բանկի ծրագրեր, որոնք որ նույնպես ենթադրում էին, որ վարկեր կամ ինչ-որ դրամաշնորհներ տրամադրվելու են աշխատատեղեր ստեղծելու համար։ Օրինակ, Լինսի հիմնադրամը այդպիսի բազմաթիվ ծրագրեր ֆինանսավորեց։ Հիմա եթե նայեք, բոլոր խոշոր օլիգարխները Լինսիից ստացել էին դրամաշնորհներ աշխատատեղեր ստեղծելու համար։ Օրինակ, Հարսնակար հյուրանոցը Սևանում Լինսի հիմնադրամի դրամաշնորհով է կառուցվել մասամբ այդ դրամաշնորհի միջոցով։ Հիմա չի աշխատում կամ բարբերաբար է աշխատում, էպիզոդիկ է աշխատում եւ այլն։ Սա պրակտիկա է։ Վերջի տարիներին Տիգրան Սարգսյանի կառավարությունից ի վեր այդ մեխանիզմներ հաստատվել, արտոնություններ տրամադրել եւ մեծ հաշվով քաղաքացիները երբ որ այսօր ընտրում են որևէ մեկին, հա, որ ինքը ձևավորի կառավարություն, ընտրում են հենց այն մարդկանց, ովքեր որ պիտի արտոնությունները սուբյեկտիվ իր նախասիրություններին եւ տված խոստումներին համապատասխան իրացնի, բաժանի, տրամադրի եւ այլն։ Այսինքն այսօրվա մոդելն է ենթադրում, որ դա այդպես պիտի լինի։ Որևէ կոնկրետ քաղաքականություն օրենքով չի սահմանվում եւ դա դիտավորյալ է այդպես արվում, որպեսզի յուրաքանչյուր կառավարություն իր կոնցեպցիայի, իր հայացակարգի համաձայն կարողանա այդ գործիքը օգտագործել։ Սերժ Սարգսյանը օգտագործում էր կոռուպցիոն եղանակով, թեպետ եւ որևէ այսօր քրեական հետապնդում չկա, որը որ այս խոսքերը իմ ասած իրավական իմաստով հիմնավոր էր։ Մաքուր է Սերժ Սարգսյանը իր ժամանակահատվածի մեջ չեն եղել այդպիսի դեպքեր, որոնք որ հիմա բացահայտվեն։ Եվ այսօրվա կառավարությունը նույնպես ժառանգել է այդ մեթոդը եւ իրականացնում է այդ մեթոդը։ Համակարգային կոռուպցիա ոնց որ ընկալվում է քաղաքագիտության մեջ, դա այնպիսի կազմակերպված հանցավոր գործունեություն է, երբ երկրի բարձրաստիճան ղեկավարները վաճառում են պաշտոնները։ Եվ պաշտոնների վաճառքը վերևից ներքև բուրգ է ստեղծում, դրամահոսք է ստեղծում, որի արդյունքում, որի այդ մոդելի իրացման արդյունքում ամենաստորին մարդու հետ անմիջական քաղաքացու հետ շփող մարմինները ամենօրյա ռեժիմով գումարներ են կորզում կոռուպցիոն եւ այդ դրամահոսքը գնում է դեպի այդ բուրգի վերևի ամենավերևի հատվածը։ Եվ այդ կարգավորվում է այդ դրամական հոսքերը պաշտոնների գներով, պաշտոններին տրամադրելու ժամանակ պլանային կոռուպցիոն չափերի շուրջ պայմանավորվածություններով եւ նմանատիպ այլ տեսակի գործարքներով։ Այսինքն պետական կառավարման մեջ գոյություն ունեցող միջոցները, պաշտոնները, ռեսուրսները դառնում են շուկայական հարաբերությունների միավորներ։ Պաշտոնը գնվում է որպես ներդրում։ Մարդիկ դիտարկում են դա որպես բիզնես, գնեցիր պաշտոն, ծախսեցիր այսքան գումար, ինչքան հետ կբերես
հաշվարկի արդյունք է դա եւ սա է իրականությունը, որի մեջ մենք ապրում ենք մեր անկախությունը հռչակելուց ի վեր այսօր։ Այսօր իմ կարծիքով համակարգված կոռուպցիա չկա, որովհետեւ այն նախարարները, որոնք որ աշխատում են, փող չեն տվել իրենց պաշտոնների համար, դա ոնց որ թե ակնհայտ է եւ իրենց վրա դրված չի պլան, որ իրենք պիտի փող հավաքեն։ Եվ այսօր եթե մենք ունենք կոռուպցիայի դրսևորումներ ստորին օղակներում, դա որոշակի իներցիա է նախորդ ժամանակահատվածից եկող, պայմանավորված նրանով, որ մեծ հաշվով պետական մեքենան չի փոխվել։ Թավշյա մոտեցումը կադրային հարցում, որ ջարդ չլինի կադրային եւ այլն, ինչ որ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց, ըստ էության ենթադրում էր, որ այդ բոլոր բանաձևերը, որոնք որ նախկինում աշխատել են, մարդիկ կամավոր պիտի դրանցից հրաժարվեն։ Դժվար է ասել, որքանով է դա այդպես, ցուցանիշը այսօր Հայաստանի կոռուպցիայի առումով լավանում է, 28-րդ տեղն ենք մենք այս վերջի գնահատականով, այսինքն ակնհայտ է, որ կոռուպցիայի առումով Հայաստանում կա դրական միտումներ, այսինքն կոռուպցիայի դեմ պայքարը լիովին այլ է այսօր, քան ինչ եղել է Սերժ Սարգսյանի ժամանակ։ Ես չեմ կարծում, որ այս ընկերության արտոնություն տրամադրելը կամ որևէ այլ ընկերություն տրամադրելը իր մեջ որ մենք հիմքեր ունենք համարել, որ դեպքում պիտի ասենք ցանկացած կառավարության որոշում կոռուպցիոն ռիսկ ունի, որովհետև ցանկացած կառավարության որոշում առնչվում է նյութական արժեքների հետ։ Ես այդպիսի կասկածների համար քաղաքագիտական առումով հող չեմ տեսնում։ Համենայն դեպս պետական ռեսուրսների տիրույթում, կառավարելու տիրույթում իմ կարծիքով մենք չունենք համակարգված կոռուպցիա եւ մենք չունենք այդ բուրգը վերևից ներքև պաշտոնների վաճառքի եւ այլն, ինչը որ եղել է անցյալում։ Եղել են նշանակումներ, որոնք որ նախկին կոռուպցիոն համակարգի շարունակությունն են, դատական համակարգում, բարձրագույն դատական խորհրդի համակարգում, այլ բաներում, բայց ես չեմ մտածում, որ այսինքն այստեղ քաղաքական պայմանավորվածությունների, նախորդ ռեժիմի հետ քաղաքական պայմանավորվածությունների ինչ որ գործոն կարող է առկա լինել եւ որը որ հիմք տա կասկածների եւ այլն, բայց տնտեսական պրոցեսները, որոնք որ այսօր Հայաստանում գնում են, կարծես թե վկայում են, որ այդ նախկին ձևերը փող հավաքելու եւ ներքևից վերև դրամահոսքեր ստեղծելու կազմալուծված են, այդպիսի բան չկա։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, ձայնը փոխանցում եմ Հայկ Փայտյանին։ Շնորհակալություն, թույլ տվեք խոսքը սկսել պարոն Անդրեաս Ղուկասյանի կարծիքի վերաբերյալ որոշ դիտարկումներ կատարելով։ Ուրեմն ես պարոն Ղուկասյանի խոսքի մեջ այսպիսի մի հակադրություն նկատեցի, պարոն Ղուկասյան։ Դուք ասացիք, որ կառավարությունը իր նման հարկային, մաքսային արտոնություններ շնորհելու քաղաքականության մեջ ազատ է եւ նաեւ ամբողջությամբ պատասխանատու, այսինքն կիսում է իր արարքների պատասխանատվությունը եւ շատ հնարավոր է, որ մյուս կառավարությունները նրան հարցադրում կատարեն, թե ինչու եք սա արել, ինչու այսպես։ Հաջորդ ձեր արդեն խոսքի ընթացքում նկատեցիք, որ այ օրինակ Սերժ Սարգսյանին այսօրվա կառավարությունը նման հարցադրումներ այնուամենայնիվ դեռևս չի կատարել։ Այսինքն ստացվում է, որ տեսականորեն շատ հնարավոր է, եթե մենք թողնում ենք հաջորդ կառավարությունների հույսերին, ներկա գործող իշխանությունները, կառավարությունները իրենց արտոնությունների մեջ պատժելության, այսպես տրամադրելու գործընթացների մեջ որևէ պատասխանատվության չզգալով անեն այն ինչ ուզում են։ Սա մեկ։ Կարող է։ Երկրորդը, այո, սա մեկ, երկրորդը ես ամբողջությամբ կողմ եմ արտոնություններ տրամադրելուն։ Սա բնականաբար քաղաքական լծակ է։ Սակայն այստեղ հարցը նրանում չէ, թե ինչու են տալիս։ Այստեղ հարցը նրանում է, թե ինչ սկզբունքներով են տալիս։ Որովհետև
օրինակ ձեր մատնանշած լինսի հիմնադրամը կարող է այսպես ասենք աջակցություններ տալ, արտոնություններ տալ ըստ իր հայեցողության։ Սա մասնավոր ֆոնդ է, մարդկանց փողերն են, ում ուզում են տալիս են, ուզում են կապուտ աշկերի համար են տալիս, ուզում են երկար մազերի համար են տալիս, ուզում են ծրագրերի համար են տալիս։ Բայց պետական բյուջեն դա մասնավոր այսպես ասենք ֆոնդ չէ, սա հանրային ֆոնդ է եւ քաղաքացիները իրավունք ունեն իմանալու թե ումն են տրվում այդ այսպես ասենք առանձնաշնորհները, մենաշնորհները եւ ինչ սկզբունքով, որովհետեւ կառավարությունը չի կարող առաջնորդվել ըստ իր հայեցողության եւ ըստ իր ճաշակների։ Ես ցանկանում չեմ տաքսրել, չէ՞, դուք իմացաք դրա մասին։ Ես չիմացա թե ինչու են տալիս, ես իմացա տալիս են, պարոն Ղուկասյան, բայց ես չհասկացա թե ինչու են տալիս, սա է սկզբունքը։ Երբ որ ըստից, երբ որ մենք խոսում ենք արտոնություններ տրամադրելուց տնտեսական, բոլոր, այսպես ասենք, խաղի կանոնները պետք է պարզ լինեն, որ տնտեսվարողները, երկրում գործող տնտեսվարողները, ներդրում կատարող կամ ներդրում դնել ցանկացողները, ներդրում անել ցանկացողները հասկանան ումն են արտոնություն տալու եւ ումը չեն տալու։ Եթե կան այնպիսի կանոններ, որոնք մենք տեղյակ չենք, այնպիսի սկզբունքներ, սա առնվազն տնտեսական գործունեության ներդրումների համար խիստ այսպես վատ անհավասար պայմաններ միանշանակ։ Անցնենք երրորդ դիտարկման եթե սա թերությունն է առհասարակ նման մոդելի։ Ես շարունակեմ, պարոն Ղուկասյան, երրորդ դիտարկմանը։ Դուք ասում եք, որ համակարգային կոռուպցիան իրենից ենթադրում է քաղաքագիտական տեսանկյունից, այսպես ասենք, պաշտոնների արք ու վաճառք։ Ես կիսում եմ ձեր կարծիքը, բայց ասում եմ, որ քաղաքագիտության տեսանկյունից դա համակարգային կոռուպցիայի պաշտոնների արք ու վաճառքը մեկ դրսևորումն է։ Ամենավառ դրսևորումներից մեկն օրինակ կրկին ըստ քաղաքագիտության դա նեպոտիզմն է, հովանավորչությունը։ Եվ ընդ որում տնտեսական հովանավորչությունը այստեղ շատ մեծ բաղադրիչ է։ Պարտադիր չէ, որ պաշտոնյան իր պաշտոնը փողով գնաց լինի, որպեսզի նա կատարի տնտեսական հովանավորչություն։ Օրինակ շատ հնարավոր հիպոթետիկ առումով ասենք, ես իհարկե սա որպես հիպոթեզ եմ դիտարկում։ Պարտադիր չի, որ էկոնոմիկայի նախարարը կաշառքով նստած լինի գործին, անկախ նրանից, որպեսզի նա հետագայում զբաղվի տնտեսական հովանավորչությամբ եւ արտոնություններ շնորհի ըստ իր հայեցողության, բնականաբար անտեսելով հանրային շահը։ Սա կրկին համակարգային կոռուպցիայի վառ դրսևորում է եւ շատ հնարավոր է, որ այստեղ իրականացի ԽՑԲ համակարգ, որը կրկին համակարգային կոռուպցիայի դրսևորում է, երբ որ հանրային ռեսուրսները տնօրինվում են եւ ղեկավարվում են ոչ թե ըստ մարդկանց ունեցած ունակությունների, նրանց արժանինքների, նրանց գործարար ունակությունների, այլ արունակցական, ազգակցական, կուսակցական ընդ որում պարոն Ղուկասյան թույլ տվեք ինձ դիտարկել այս սկզբունքներով։ Սա նույնպես համակարգային կոռուպցիայի դրսևորում է։ Ես չեմ պնդում, թե հիմա համակարգային կոռուպցիա կա։ Ես ցանկանում եմ մատնանշել, որ այս որոշման մեջ համակարգային կոռուպցիայի դրսևորման հնարավորություններ կան։ Այսինքն ցանկության դեպքում հնարավոր է սա իրականացնել։ Իսկ ազատ, ժողովրդավարական, դեմոկրատ կառավարման, արդյունավետ կառավարման պարագայում նման բոլոր ռիսկերի վերացումը ոչ թե պետք է դրվի այդ ձեր կողմից մատնանշված անհատական ցանկության վրա, այլ մեխանիզմների վրա։ Պետք է օրենքներով, մշակված սկզբունքներով, խաղի հստակ կանոններով բացառվի անհատական ցանկությունը կամ չգիտեմ, այսպես ասենք, մոտիվները, որպեսզի նման կոռուպցիոն դրսևորումներ իրականացվեն։ Թերևս այսքանը, շնորհակալություն։ Մի բան ավելացնեմ, այդ մեթոդը, մոդելը վերացնելու, պարոն Արշակյանի ասած մոդելն է, թափանցիկ ազատ ազնիվ ընտրություններ, որոնք որ բացառում են իրավահաջորդության այսպես կոչված երևույթը, երբ որ մի կառավարությունը անվերջ մնում է իշխանության, դա ավտորիտարիզմն է, կամ երբ որ փոխվում են կառավարությունները, բայց ամեն մի հաջորդը նախորդի այսպես կոչված իրավահաջորդն է, պաշտպանում է իր մեջքը, այդ երևույթի հաղթահարման մեխանիզմը դա պարոն Արշակյանի առաջարկն է, էլեկտրոնային քվեարկության համակարգը։
Եթե այդ համակարգը գործում է, այսօրվա կանոնը աշխարհում քաղաքագիտական, տեսակետից, սա է գլխավոր գործոնը, որը որ զսպում է տարբեր տեսակի կոռուպցիաներ պետության մեջ։ Առավել եւս համակարգային կոռուպցիայի բացառման միակ ձևն է։ Փոփոխվող իշխանություն, երբ որ ժողովուրդը ի վիճակի է իրացնել իր իրավունքը փոխել իշխանությունը։ Երբ որ այդ իրավունքը չունի հասարակությունը, բնականաբար օրենքները կարևոր են իհարկե, բայց օրենքները կարող են պարզապես չգործել։ Սերժ Սարգսյանի ժամանակ չկային օրենքներ։ Հասկանալի է, պարոն Ղուկասյան, բայց համակարգված, երբ որ մենք ասում ենք կոռուպցիայի մասին, ի նկատի ունենք, որ կա փոխկապակցված պետական մարմինների մեջ համաձայնություն չտեսնել ապօրինությունը, ծածկադմփոց անել հանցագործությունները բոլորը տեսնում են, բայց անհնար է հանցագործներին պատասխանատվության բերել, որովհետև կա կրուգավայա պարուկը, այսինքն փոխադարձ իրար պաշտպանելու Դավադրական միավորում տարբեր պաշտոնյաների։ Պարոն Ղուկասյան, կարելի է մի դիտարկեմ, եթե առաջորդվենք ձեր ասածով, եթե առաջորդվենք, որ այն հին մեխանիզմները շարունակում են։ Դա իմ ասածը չի, ես չեմ այդ տեսությունը հորինել։ Այդ տեսությունով եթե առաջնորդվենք, որը դուք վկայեք։ Այսօր գոյություն ունեցող պատկերացում։ Ուրեմն մենք պետք է փաստենք, որ Հայաստանի Հանրապետությունում 18 թվականին իրականում հեղափոխություն չի եղել, որովհետև ըստ ձեզ, ըստ այդ տեսակետի փաստացիորեն որևէ համակարգային գործընթաց ըստ էության բովանդակության չի փոխվել։ Ճիշտ հակառակը դուք հասկացաք։ Շատ լավ, եկեք այսպես անենք, ես առաջարկում եմ եւ կոռուպցիոն բուրգը, որը որ գոյություն ուներ, կազմալուծվել է։ Սա էր իմ ասածը։ Շատ լավ, եկեք ես առաջարկում եմ խոսքը տանք պարոն Արշակյանին։ Մի ամբողջ համակարգ, որը որ եղել է մեր առօրյան, ոչնչացվել է։ Դրա տեղը ստեղծվում է մեկ այլ համակարգ։ Ղուկասյան, հետո կզրուցենք այդ հարցերի շուրջ մենք առանձին հետո կզրուցենք։ Շատ լավ, բայց եկեք պարոն Արշակյանին ցիտելու փոխարեն հնարավորություն տանք, որ ինքը արտահայտվի։ Ես շատ կարճ կարտահայտվեմ։ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, ուրեմն ժողովրդավարական երկիրը ենթադրում է, ես դրան հավատում եմ։ Ես հավատում եմ հեղափոխությանը, հավատում եմ Հիսուս Քրիստոսին։ Ես տեսնում եմ հեղափոխության արդյունքները եւ հույս ունեմ, որ ժողովրդավարական երկրում կառավարության ծրագրերի շրջանակներում կառավարությունը ազատ գործելու իրավունք ունի։ Նույնիսկ ես ենթադրում եմ, որ կառավարությունը կարող է նաեւ սուբյեկտիվ լինել։ Այսինքն այդ պահին առաջացած որևէ ծրագիր հավանության կարող է արժանանալ, ստանալ արտոնություններ ըստ այդ պահին կառավարության նպատակահարմարության գնահատականի, բայց քանի որ ժողովրդավարական երկիր է, ուրեմն կա կարգապահություն, պետք է լինի պատասխանատվություն, պետք է լինի հաշվետվություն, դրա համար կան համապատասխան ինստիտուտներ, պարոն Այգ, ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովները, ազգային ժողովը ինքը, ես չեմ ասում արդեն հասարակական կազմակերպությունները, հասարակական հսկողությունը, ուժային կառույցների հսկողությունը, մի խոսքով քաղաքական պատասխանատվության դեպքում ես ենթադրում եմ, որ լավ է, որ կառավարությունը համարձակ է եւ կարողանում է ինչ որ բաների հիմա մեր կարծիքով ոչ այնքան կարևոր, պարոն Փայտյան, գուցե հիմա ծաղիկը վարդը կարևոր չի, բայց վարդը շատ ավելի շահութաբեր է մեր երկրի համար, ըստ երևույթին։ Ես ենթադրում եմ, քան թե մի սննդային արտադրություն, որը որ նույնպես արտահանվում է, օրինակ ասենք խորդենին շատ ավելի շահութաբեր է, քան թե խաղողը, խ-ով են երկուսն էլի համեմատենք, երկու խ, խաղողը եւ խորդենին եթե համատենք, խորդենին ավելի շահութաբեր է, բայց դա ուտել հնարավոր չի։ Ուրեմն ոչ միայն սննդային անվտանգության խնդիրը կա, այլ ֆինանսական
անվտանգության խնդիրը կա, իհարկե աշխատատեղերի խնդիրը կա, ուրեմն կառավարությունը պետք է ազատ լինի, բայց ընդհանրապես լավ կլինի, որ իր հայտարարած ծրագրի շրջանակներում տեղավորվի, դա կոչվում է կանխատեսելիություն, ինչքան մեր իշխանությունը թափանցիկ եւ կանխատեսելի լինի, մենք իմանանք ինչ է անում, այնքան ավելի հեշտ կլինի ռիսկերից խուսափել։ Հիմա դա լավ է, որ մենք այսպիսի հարցեր քննարկում ենք։ Մենք զգուշացնում ենք կառավարությանը, որ շատ չոգևորվի սուբյեկտիվ ծրագրերում եւ իմանա, որ պատասխանատվություն լինելու է նույնիսկ այս իր իշխանության օրոք իր կուսակիցների կողմից, արտախորհրդարանական իր կուսակիցների կողմից, ազգային ժողովում, հանձնաժողովներում եւ այլն, եւ մենք այս աչալուրջ հետեւում ենք ձեր այդ պեղումների հետևանքերը, չէ՞ դա այդ։ Ինձ թվում է գումարը փոքր է, ավելի մեծ գումարներ են շրջանառության մեջ եղել։ Մենք հասարակությունը հսկում է եւ փառքասով, որ Հայաստանը գնում է այդ ճանապարհով։ Պարոն Անդրեաս Ղուկասյանի կարծիքի հետ ես լրիվ համաձայն եմ։ Լրիվ համաձայն եմ, մենք կհսկենք, մենք գնում ենք ակնհայտորեն Հայաստանում կոռուպցիան պակասել է, համակարգային չէ, ամենայն դեպս։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Աշակյան, թույլ տվեք ես էլ երկու նկատառում ասեմ, ուրեմն նախ եւ առաջ ես համաձայն եմ, որ այս գործիքը, ինչպես նշեց պարոն Ղուկասյանը, իրոք գալիս է նախորդ իշխանություններից, ես հիշում եմ Տիգրան Սարգսյանի ժամանակ նման արտոնություններ սկսեցին տալ, բայց այն ժամանակ այդ արտոնությունները տալիս էին որոշակի չափորոշիչներով։ Եվ իմ դիտարկման համաձայն ես չեմ կարծում, որ նոր իշխանությունները փոխել են այդ չափորոշիչները կամ ընդհանրապես դեն են նետել մի կողմ։ Խոսքը վերաբերվում է, որպեսզի այդ ուրեմն ներդրման ծավալը որոշակի թվից բարձր լինի, որ դրանք ուղղված լինեն որոշակի գործարքներ կատարելուն եւ այլն։ Եվ այս ամբողջը իրականում ինձ թվում է 100%-ով համոզված ասել չեմ կարող, բայց մեծապես համոզված եմ, որ այդ բոլոր ուրեմն արտոնությունները, որոնք տրամադրվում են միայն այն մարդկանց, ովքեր այն գործարարներին, ովքեր այդ չափորոշիչները պահպանում են, այսինքն կա որոշակի ներդրումի չափ, կա որոշակի ուղղվածություն։ Եվ ճիշտ ասած հակառակը, ես կողմնակից եմ, որ նման գործիքները, որոնք որ պարոն Ղուկասյանը իրավացիորեն նշում է, որ բավականին քիչ են մնացել կառավարության ձեռքին, ըստ էության սա կարծես թե միակ գործիքն է, որով կարողանում են միջամտել տնտեսությանը, դա հարկային արտոնություններն են, ավելի շատ լինեն, որովհետև պետությունը իմ պատկերացմամբ համայն դեպս այն մարմինը չէ, որ ընտրվում է ժողովրդի կողմից միայն, ասենք, սահմաններ պաշտպանելու կամ, ասենք, որոշակի այսպես բանտեր ունենալու համար։ Կառավարությունը նաև մարմին է, որը որ պիտի խելամտորեն միջամտի ոչ գիտակից շուկայական տնտեսությանը եւ ուղղորդի այդ տնտեսությունը այն ուղղությամբ, որը որ անհրաժեշտ է տվյալ հասարակության, տվյալ պետության զարգացման համար։ Եվ այս առումով ես պետք է նշեմ, որ ցավոք սրտի մեր ընտրած համակարգը սկսած ուրեմն անկախության առաջին տարիներից մինչև այս օրս ըստ էության չի կարողանում իր վրա լուծել իր վրա դրված այդ խնդիրը, ինքը բավականաչափ լիբերալ է, որպեսզի մենք խոսենք ազատությունների մասին, բայց բավականաչափ կառավարվող չէ, որպեսզի մենք կարողանանք խոսել այդ ուրեմն պետության արդյունավետության մասին։ Այս իմաստով ես ավելի կողմնակից կլինեի, որ այս լծակները իհարկե լինեին թափանցիկ, բայց ավելի շատ եւ պետությունը իրեն ավելի պատասխանատու զգար տվյալ հասարակության մեջ, տվյալ շուկայում տեղ ունեցող ուրեմն process-ների նկատմամբ լիներ ավելի պատասխանատու։ Երևի այսքանը,
Պարոն Այք, եթե որևէ մեկը որևէ ավելացնելու բան ունի, խնդրեմ, մենք կարող ենք այս քննարկումը սկսել, եթե չկա որևէ խոսք, ես ուզում եմ սրանով ուրեմն ավարտել այսօրվա մեր հաղորդումը, շնորհակալություն եմ հայտնում մասնակցության համար եւ մինչեւ մյուս հաղորդում